Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր անապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մեր օդ սպարտաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն այլ փրկեաս մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, Տեր, եթե շրթուն սիմբանաս, բերանիմ երկես է զորնությունս քո։ Օրհնյալ Աստված։ Տեր, եթե շրթուն սիմբանաս, բերանիմ երկես է զորնությունս քո։ Օրհնյալ Աստված։ Օրհնյալ համագո միասնական եւ անբաժանելի Սուրբ Երրորդությունն, Հայր եւ Որդի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Տեր, սիբացում եղենեղիչքիմ եւ բազում քարյանի վերայիմ, բազում կասեն զանցնեի մեջ, հեչիկ փրկություն սորա առաստված յուր, այլ դու Տեր օգնականի մեզ բարքիմ եւ բարձացուցիչ գլխոյիմ ո, ձայնի վիմ ով ես արտեր կարդացի եւ լվավ ինձ ի լեռնե սրբո յուր մե, ես ննջեցի եւ եկուն եղես արդյա եւ Տեր ընդունելի մե, ոչ երկյաց եսի վրա որ զորացնոցա, Ուիք շուրջանակի պատյալ պաշարել պահեսիս, արի Տեր եւ փրկյազիս Աստված իմսի դու հարես ամենեսյան, ուիքային ընդիսի թշնամության պիտարապարտուց, եւ զատամունս մեղավորած փրշես ձեզ, տիարն է փրկությունի վերա ժողովրդյան քո օրհնություն քո։ Կեցո Տեր եւ ողորմյա, մնացված գիշերիս խաղաղության պանցուցանել հավատով իտյարներ խնդրես ձուկ։ Շնորհիա Տեր, Շեշտակ խաղաղության պահապան անձանց մերոց իտյարներ խնդրես ձուկ։ Շնորհիա Տեր, ըստ խաղաղություն եւ ըստ ողություն անցանած մերոց իտյարներ խնդրես ձուկ։ Շնորհիա Տեր, ըստ սրբո խաչին մեջ եւ կարող զորություն օգնություն անձանց մերոց իտյարներ խնդրես ձուկ։ Փառք պատվական սուրբ խաչի քո Տեր, եւ եւս միապան Վասն ճշմարիտ եւ սուրբ հավատույց մերոց Տեր աղաչես ձուկ։ Տեր ողորմյա, Զանցինս մեր եւ միմյանս տիարն Աստծո ամենակալին հանձնարար ձուկ, քեզ տիարն ընդհանձն եղիցուկ, ողորմյած մեզ Տեր Աստված մեր մեծի ողորմության քու, ասաց ձուկ ամենեքյան միապանությամբ, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, սկեն գոհանանք Տեր Աստված մեր, որ շնորհեցեր մեզ հանգիստ քնող խաղաղությամբ եւ զարթության ժամանեցուցերս մեզ կանխել հերկրպագություն ահավոր եւ փառավորյալ անվանդ քում սրբո, Տուր մեզ Տեր աղաչեմ կսկես, ըզմնացված գիշերիս խաղաղությամբ անցուսանել, եւ զամենայն ժամանակ կսկենաս պանդխտության մերո երկյուղի վտքո ամրացո եւ պահյա, որպեսզի զգուշությամբ եւ անարատ վարուկ կրոնավորյալ քայս համաս աշխարհիս ժամանես ցուկ հանգույթ եւի խաղաղնավահանգիստ հավիտենականի կյանսըդ, շնորհոք եւ մարդասիրությամբ տիարն մերո եւ պրչին Հիսուսի Քրիստոսի, ընդ որում քեզ հոր եւ հոգվույթ սրբո, Բայլե փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Խաղաղություն եւ ընդօգուտ բուն։ Աստուծո երկիր։ Առաջի քո Տեր, նայած Տեր բարերար ողորմությամբ քո, երկրպագուս եւ իբարաբանիչս անվանդ քում սրբո, Տեր զորությանց, խաղաղացող զանձինս մեր ամենայն սատանայական խրովությանց եւ աշխարական զբոսանաց, Սրեշտակ խաղաղության քո առաքյար մեզ, որ եկյալ պայծ ձեզ մեզ անխրովս ի տվե եւ ի գիշերի հարթության եւ ի հանգստյան մերում, որպեսզի բարեպաշտությամբ եւ արժանավորապես քեզ տիարնը ծառայելով ի կյանս այսօսիկ ժամանես ցուկ հավիտենական երկնի ծառայության քո, զոր պատրաստեցիր ի սկզբանե աշխարհի սրբոց քոց, եւ ընդնոսին գոհանալով փառավորես ցուկ ըս Հայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն։ Եվ այդ ձեմ զավազակին վեր եզի։
Ձեզ որինավ ի աշխարհի, ալեկոծ են մեղքիմ, նավ անգիստ աբաշխարութիան, շնորհյա ինձ բազում օղորմ եվ կեցոմ։ Կեցոս իս աստված յասնջուր կանցնիմ, ընկնա ես խորս անդնդոց ու ոչ գոյին ծանգիր, Քրիստոս, աղբյուր գենած, բխումն ողորմութիան, շնորհյա փրկիչ անձանց մերոց, ստողություն մեղած Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ։ Կյանքս ինձ համար նման է սաստիկ ծփացող ծովի, ուր որ հոգիս մարմնից շինվածքով իբրև նավակում, իրար վրա խուժող անթիվ անհամար ալիքներից տարուբերվում է միշտ այս աշխարհում։ Եսային ևս այս օրինակով պատկերացրեց Երուսաղեմի և Սամարիայի հախուռն ու հանկարծադեպ քանդումը պարսի քրոսակներից, որ և սխալ չի լինի համեմատել իմ հոգևոր խորտակման հետ։ Մինչ ես չվում էի անհոգ, անտարակույս վստահությամբ, հազիվ թե մտքիցն իմ անցկացնելով, դու իզն ինչ կասկածանք, ինչ որ արկածի, փոքր այն միջոցին հանգստի միջև և աշխատության, իբրև թե արդեն նավահանգիստը հասած լինեի։ Եվ ահա, ամառվան մեջ ձմռան, հանկարծահաս, հողմով իր բքաբեր, երեքալյան ուժգին բախումով խաղաղությունը խռովեց հանկարծ, խորտակվեց նավը վայրագալիքների բախումից, թիակների կազմը վազքը քայքայվեց, պոկվեց իր տեղից կայմը վերամբարձ, թրչարանն առագաստի պատրվեց ծվեններով անկարկատելի, շինվածքի շքեղությունն անշքացավ ու խզվեցին բոլոր առասանները ձիգ, գլխակողմի բարձրադիր դիտարանը խոնարվեց, կտրվեց պարանն ապավանդակի, խարսխի հենարանը քայքայվեց ու բաժանվեցին իրար կցորտված գերաններն երկու, ուղիչների սամիները գալարվեցին, ընկղմվեց լաստի հատակը իսկույն հիմքն ու հաստարանն ամբողջ շինվածքի, ղեկի սարքն ամբողջ սուզվեց տեղնուտեղ, չվելու հարմարանքները պակասեցին, կոտրվեց իսկույն ողնափայտն ամուր, կապարաններն զիստի ջարդափշուր եղան, նավագոգն անպետքացավ, հետնակողմը նավի եզերող շրտներով խախտվեց ու դուրս թռավ, բազմոցներն ընկնելով անհետացան, վայելչագեղ վանդակապատն իջավ հատակ,
շուր եկավ գահավորակն հանգստավետ, իր արկը պաստախտակաշարքերն անջատվեցին իրարից, և նրանց ամրապնդող բևեռները ելան։ Ողբերի հիշատակարան դարձած արդյունքն ինձ նմանվեց։ Նավապետը դեմ հանդիման նավի դեգերում է, ողբում, ձեռքը ծնոտին դրած արցունքի գետ է հոսեցնում։ Նավից մնացած սակավաթիվ բեկորներ ալեկոծ ծովի ծփանքի վրա, բանականների նման խոխողված հեծում են թախծոտ ու ողորմագին։ Եվ այսպես, ահա, սխալված չենք լինի, եթե ասենք, որ նավապետը բարի իր երկնավոր զորքով այս աշխարհի ծովում իմանալի իմ գոյության խորտակված տապանն է աշխարհում։ Քանզի արդարև բարեգութ Տերը լացեց իր թաղված ազգակցի վրա, որպես օրինակ համայն մարդկության, լացեց նա նույնպես մոլորյալ Երուսաղեմի, ինչպես և մոլեգնած Ուդայի վրա, որոնցից երկուսը մնացին անհույս նման քայքայված նավի, իսկ մեկը նրանցից արդեն անդունդի հատակը հասած, հույսի առասան իր ձեռքին ունենալով, դեպի ապահով խաղաղությունը դուրս եկավ նորից։ Փառք ես Տեր Հիսուս Քրիստոս, մեր հույս և ապավեն, հոր և Սուրբ Հոգուդ հետ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ, արեգակ արդար, օրտնյալ ճառագայթ, պատկեր լուսեղեն, փափագ անցկալի, անքնին բարձրյալ, անպատում զորեղ, բարու բերկրություն, հուսատու տեսիլ, գովյալ երկնավոր, թագավոր փառած, Քրիստոս արարիչ, խոստովանյալ կյանք, եղկելուս բազմավրեպ և սխալնելով լի այս շարադրանքի պակասները դու լրացրու խոսքով քո ամենազոր, և այն մատուցիր որպես հաճելի աղեր սպարծրյալ հորդ։ Դու ինձ համար անեցքների փորձության ենթարկվեցիր, կերպարանքովդ նմանվելով ինձ կենաց օրտնություն, բարեխնամ տեսուչ երկնայինների և ողջ երկրայնոց։ Զիտե հանձն առար մեռնել ինձ համար Աստված բոլորի, որքան ավելի պիտի ուզենաս կարեկցել և այժմ ինձ տառապալից տագնապահարիս, ազգակցիդ մեզ, մեզնից մարմնացյալ, մեղապարտիս հետ միշտ աղոթելով հորը համապատիվ, որի հետ նաև քեզ և Սուրբ Հոգուդ վայելեմ փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ, և արդ անօրինությունները չոթող չտիրապետեն քո երկնային թագավորության կայսերականին պատկերին։ Դու լույս բոլորի Աստված, թող որ չկապտի գոռոզն ապստամբ, փչմանը չնորից զարդ իմ կերպարանքից, որ դու ես ստեղծել։ Չթագավորի մահացու մարմինս, մեղքը խափանված գրավելով ինձ իրենով։ Քեզանից բացի չունեմ Քրիստոս, իմ շնչին իշխող մի այլ թագավոր, որ անբռնադատ հնազանդեցնում ես ինձ քաղցր լծիտ, որ շնչում ես, որ ջնջում ես իմ բազում մեղապարտ կրքերը, խոսքովդ ամենակարող, որ քո արյամբ ստացար ինձ և քո մարմնով կերակրեցիր, որ սահմանեցիր կյանքի ուխտ անդարձ անփոփոխելի, որ կնքելով ինձ քո հոգով կցորդեցիր ինձ քեզ և տվիր հորը ժառանգավորապես, որ հիշատակով չարչարանքների զոհի դանունով համարձակություն տվիր աղոթել նույն բարերարին, ով դու բոլորի ստեղծիչ ու կյանք, դու ես բոլոր հոգիների Աստված, քո շնորների պարգևատրումն այս դու համարեցիր շատ ավելի մեծ, քան հրաշալի գործերդ բոլոր, ոչ երկինքն իր զարդերով համակ և պայծառագեղ հրեշտակներով, ոչ երկիրն ու մարդկությունը և զարմանասքանչ գործերը նրանց, ոչ լայնատարած ծովն իր մեջ եղող արարածներով, ոչ անդունդները իրենց ողջ անբավ գոյավորումներով, ոչ այնքան այս վեհ արարչությամբ էր, որ բարձրացար դու, որքան դեպի ինձ կարեկցանք ու գուտ ցուցաբերելով, երբ մարգարեի բերանով ասացիր, ով քաղցր հույսի բարեշնորդ Տեր, ով կա ինձպես Աստված, որ կարող է միշտ ներել մեղքերը և ջնջել անօրինությունները։ Եվ ահա, խնկված են խոսքերդ ողորմած, և խոստովանված են բարերարություններդ, փառավորված են
խորհուրդներդ խորին եւ երկրպագված շնորներդ արատությունը։ Արդարև ոչ ոք արարածներիցդ նյութեղեն լեզվով կարող է մեկնել գթություններիդ մի մասնիկն անգամ, որ ցույց տվիր ինձ հորինող։ Զի ճշմարտապես մեծ է ավելի այն զորությունը, որ հնացածը նորոգում է դարձյալ իր առաջ պայծառությամբ, քան թե այն ուժը, որ ոչնչից է ստեղծագործում։ Զի չունես երբեք անկարողություն, զորավորը դու ամեն ինչի մեջ, եւ քո մեկ խոսքը բավական է լոգ, որ հասնես գործերն իրենց լրումին։ Ելիր ուրեմն փառավորելու բարեգործ, կրկին ստեղծելով ինձ, որ հույսս կտրել եմ փրկությունից, որ այս ճշմարիտ եւ հաստատական ուխտի համաձայն մեծապես բարձրանած ձայնդ օրհնաբան եւ ավետաբեր, առավել հայտնի քավությանդ շնորհով եւ ողորմությանդ լույսով առինքնող, քան թե գործերով ստեղծողական։ Զի մեկով որպես արարիչ ես դու ճանաչվում միայն, իսկ մյուսով ոչ թե միայն արարիչ, այլև երախտավոր, ոչ միայն ստեղծող, այլ նաև քավիչ, ոչ միայն նորոգող, այլև բարերար, ոչ միայն հաստող, այլև ողորմած, ոչ միայն կազմող, այլև հնարավոր, ոչ միայն հորինող, այլև հեզ համեստ, ոչ միայն նկարող, այլև ամենազոր, ոչ միայն առաջնորդ, այլև լույս, ոչ միայն խնամող, այլ նաև հովիվ, ոչ միայն դարմանող, այլև հոգածու, ոչ միայն ողջացնող, այլ նաև բժիշկ, ոչ միայն պաշտպան, այլև զորավար, ոչ միայն անհաղթ, այլև թագավոր, ոչ միայն արարիչ, այլ նաև քաղցր, ոչ միայն պարգևատու, այլև արատաձեռն, ոչ միայն համբերող, այլ նաև ներող, ոչ միայն չբարկացող, այլև անօխակալ, ոչ միայն կարեկից ու վշտակից, այլև ծածկագետ, ոչ միայն գթոտ եւ հոգատար, այլև ապավեն, ոչ միայն գերազանցապես գորովող, այլ նաև Աստված, եւ քո անսպառ բարությամբ օրհնված ըստ ամենայնի։ Արդ, ինչպես որ ստեղծեցիր ինձ, մինչ ոչ իսկ էի եւ գոյացնողս հանդիսացար, այժմ էլ վերստին հարդարիր ահա հոգին մաղթողիս, նրա տաղավարն եղող մարմնիս հետ, մաքրությամբ նախկին եւ ամենասուրբ անարատությամբ, ինչպես որ դեռ նոր աշխարհ էր եկել, որ էլ ավելի աճեն, զարգանան եւ բազմապատկվեն նորոգ ներկայիս անսահմանելի քո սքանչելիած շնորներն առատ, քան ստվերական հներն անցյալի։ Եվ երբ պատմելով թվեմ ես մեղքերս բոլոր, հիշատակելով անտանելիներն, որքան որ մտքիս թևերը զորեն, անունովդ հզոր թող արդարանամ, եւ երբ ես ինքս պատմեմ բերանովս բծերն իմ հոգու, ներիր ամբարիշտ մեղքերը բազում խոստովանողիս, հզոր ծածկատես ամենափրկիչ, որ չլինի թե ավետումների ամենալրիվ արատության մեջ նախկին վիճակին կարոտեմ դարձյալ, Երանի տալով մկրտության շնորներով փրկվածներին ըստ ծաղմոսի, եւ թող չլինի, որ ես մեղքերի փշերով արդեն սաստիկ խոցոտված, այժմ էլ վերստին քո ձեռքը մխվի մեջս առավել մեծ ուժգնությամբ, ծանրացնելով պարտքերիս բեռը, քան պարգևների քաղցրությունը քո, այլ ազատիր ինձ, աղաչում եմ քեզ Տեր ամենայնի, եւ փրկիր մահվան ու մեղքերի խիստ օրենքներից քո սուրբ հոգով օրհնաբանված, քավ լիցի, թե տկարանը նվազելով ճշմարտությանդ լույս ինչպես գիրքն է ասում, զի այնտեղից, ուր քավությունն է թագավորում, վտարված է մեղքը, եւ ուր կենթանի խոսքտ է խրախուսում, չկա հուսահատություն, եւ երբ շնորներդ ավելանան, հանցանքները կհալածվեն, երբ մոտ է ձեռքդ աստվածային, չկա անհնարանություն, այլ կա համորեն լուսավորություն, բովանդակապես զորություն եւ անպարտելի կարողություն։ Քոնն են փրկություն, կենթանություն, նորոգություն, ողորմություն, միանգամայն եւ քաղցրություն,
արքայություն, անեղծություն եւ փառք հավիտյանս։ Ամեն։ Սաղմոս յուկ եւ օրհնությամբ եւ երգով հոգեւորոք անդադար փառավորեմ կսար եւ զորտի եւ Սուրբ Հոգի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս եւ երկրի, ըսհաց մեր անապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոս սպարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Օրհնյալ Եղերուկի շնորհած Սուրբ Հոգուին, երթայք խաղաղությամբ եւ Տերն մեր Իսուս Քրիստոս, Եղիցի ընձեզ եւ ընդամենեսյանս, ամեն։